Օրոշի թելը նայք ոնց է թռնում դեռ օթում է։ Օրո, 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 դեմիցս, արա դեմիցս։ Օհ, լշիթը դեմի։ Բարև հայր ջան, ալիքում նոր թեմայով վիդեոներ են լինելու։ Խաղալու ենք շատերիս կողմից սիրված BeamNG drive-ը։ Ոնց հիմա դուք տեսնում եք վիդեոյի մեջ, լիքը BMW E46 M3 մագնիշի մեքենաներ կան։ Մենք խաղալու ենք այս ավտոներից կարմիրով, այս րանով, այս կարմիրը մերն է, մի ավտոն ես եմ քշում, իսկ մնացածը աշխատելու են արեստական բանականությամբ, այսինքն իրանք են քշվելու ու իրանց հետ միասին պետք է այս մահացու վայրեշքը իջնենք, ով մինչև վերջ անցավ, նրանք հաղթում են, նա կամ նրանք։ Անցնենք խաղին, որպեսզի ավելի լավ հասկանաք, թե ինչում է կայանում նոր թեման։ Այս թեմայով լիքը վիդեոներ են ներլինելու, դրա համար բաժանորդագրվեք ալեքին, սեղմեք զանգակոճակը, որպեսզի բաց չթողնեք հաջորդ վիդեոները, ու կոմենտներում գրեք, թե որ մեքենայով կուզեիք, որ անցնեինք այս մահացու վայրեշքը։ Ես կընտրեմ դրանցից մեկը, ու հաջորդ վիդեոն կլինի հենց այդ մեքենայով։ Գնացինք։ Տեսեք, տարբեր գույներ եմ դրել ավտոները, որ հետաքրքիր լինի համել տարբեր են։ Գոհ, արդեն այս վարդագույնը, թե ռոզվիա, արդեն վարի գնաց, գնում ենք, լավ, ոչինչ, մենք գործ չունենք իր այդ, հետ մնացինք արդեն նրանցից, գաստանք, որ, օ, այստեղ ջրվեժա ինչ-որ, ստեից զգուշ ես անցանք արդեն, այն, օ, գալիս է, դեռ գալիս է, ու իզուր մնացինք, գիտեք չէ, որ նրան նայենք, որտև հետ մնացինք իրանցից։ Մա օ արագությունը հաստո մաքսիմումին, էսա մատորը, մատորը կխփ։ Օր օր օր, էսի, էսի չեր արա։ Վախ, արա էս արագության տակ։ Հա, մենակ ես չեմ, հլը նայ քանի հոգի։ Օրա, հլը նայ քանի հոգի է վարի գնում։ Ուրեմն եկեք նայենք, թե ինչա կատարվում ժողովուրդ։ Մենք ստեղ ենք վարի գնացել։ Նարնջագույնը ստեղ, օ, լտակին լույս լուսը։ Այս շականակագույնը ստեղ, կարիչնովի ռուսերեն ասած։ Նու ստեղ Միվարկյան, այս ավտոն վերևը չէր։ Ա, այնտեղ մանուշակագույններ, այս ռոզվինը։ Ալջիշտ հակառակը։ Ստեղ օրոշիթը լնայք ոնց է թռնում դեռ օթում է։ Որիս որի բագաժիկ դա, սրա բագաժիկ դա, որը սարև։ Լավ, օ, բագրիշկեն նայք, ակը նայք օթում ժողովուրդ, տես ինչա, պատատվելով գնում ա դեռ։ Սպիտակը դեռ ինձ թվում ա կգնա, եթե ասեն շուրջը գա ստեղ։ Է, արա ախպեր ես գույնից, քանի հատ կա, ես չեմ հասկանում, 3 հատ եմ դրես դեպի գույն, լավ, ոբշեմ, ես սենց, ես ինչա, արա, ես ինձ թված քարա մեծ, կապոտն էր բացվել, ես էլ ա վարին ու վարի ա գնացը չի հասնի, ո, լսրան նայք, ես, նու ես էլ թեքվում արդեն, վարի կգնա ինձ թվում ա, լավ գնանք ժողովուրդ, մենք մեկը արդեն վարի ենք գնացել, ուրեմն կապոտն ա գնում, տեղ հասնում, նորմալ, նու ստեղ, ահա կապոտը, սևը, սևը թե մոխրագույն։ Ուրեմն ով տեղ հասավ կապուտը, ինչ ա խոտը, դեղինը, ըստեղ գիտեք խիենց հսկանում, որտև վերջում արդեն նու կեսերից մոտավորապես մաքսիմալ արագությունը գերազանցում են, շատ երկար քշում են այս կարմիրի մեջ, որ մտնում է, ու մատորը խփում է, ու տենց իրանք այդ արագությամբ արդեն իջնում են, ու որտեղ արդեն ուղիղանում է, այլ չեն գնում, այսով աստեղ, կանաչը արդեն ստեղա փչացը չի հասել, այս ինոր է կավել, ինչ ծուղը, արա այս ինչ օրնանգ է, նրավ գնանք տենանք, ի, սպիտակը դեր գնում է, ինչ կամանցա գնում, լավ, կանաչը ստեղա, ո, լսրան նայ, ես ինչ են անում, սևը ստեղա, արա այս սելա գնում, ես ասի շուրկը գա, բայց չէ, հա, չէր թեքվը, պրոստ ես կովքի ակնա թեքված, ճարտվե, բայց հաստում ա տեղ ճոգում եք, այսի ստեղը պճաց է, նու դեղին ստեղը, ես ինչ անում, տանջվում ա ստեղ, արա հերիքը տանջվես, ուր էր, սպիտակն էլ ա դեր գնում, նու սենց սպիտակը կհասնի արդեն, լավ,
Եկեք մի հատ էլ փորձենք, ժողովուրդ, բայց մինչև փորձելը, եթե ձեզ դուր եկավ, իջեք ժողովուրդ ջան, բաժանորդագրվեք ալիքին, սեղմեք զանգակ կոճակը, որ բաշը թողնեք հաջորդ վիդյոները, շատ բոմբ վիդյոներ են լինելու, ուրեմն հետ ենք բերում սաղ ավտոները, վերականգնում ենք սաղին, մի վարկյան, շո, հա, հա, մեր ավտոն ենք գտնում, ահա, ու սկսում ենք խաղը, ժողովուրդ, պատրաստ եք, գնացինք, այն, խանգարում են իրար, օպ, այս կանաչը, օրը, դեմիցս, հարա դեմիցս, բայ քորը, այս արագության տակ, մի բան ջարդվել է, այս ակնա դեմիս ջարդվել, թե ինչ հեղը, չգիտեմ, էլ տեսեք ինչ անում, իյը, սաղ գալիս են, սաղ նորմալ են դեռ, օրը, իս պիտք անցնենք, օրը խանգարես չթողից, վայ ես քո, ես քո ինչն եմ ասել, հլը ստե նայեք, ժողովուրդ, ես ինչ կադր եմ գտել, ես ինչ կադրա, ովքեր ենք, ես սրանա մեջն է մտել, օրը ես էլ է թռնում դուս, օրը սարև, ես ինչ է ժողովուրդ, սրանք օդում են, ես երևի լավ էսի վարի գնաց, կանաչն էլ վարի գնաց, օօօ, դզեց, սևը կհասնի երևի, եթե ես չխանգարի, նու, սրանք նորմալ են, դե մենք վարի գնացինք նենց, որ ստեղ չենք նարիմ էլ, սրանք ինչ են անում, օրը, հել ես ինչ են անում, ժողովուրդ, որ են վերևն էլ է խպան, խպոցի, ընկեր, նու այսի, այս ուր այսի դեր թրնում աներքևն, սրանք գնում են նորմալ, սրանք վարի են գնում, կանաչ չգիտեմ կաստի թե չէ, ո, սելա վարի գնաց, սևի, սելը սևին նայք, իրեմ որ հանգիստ գնում արա, ովշեմ, նու մահացում որն է, սրանից էլ մահացու վայրեշք, լավ, ո, կապուտը անցնումա, կապուտը անցավ սևին, ժողովուրդ, երևի սևի վրա մի բան պճացել ալ, կապուտին ոչ դուրն է մի քիչ ոնցոր ծրվե, լվոնց է գնում է կապուտը, բայց մատորը խպել է երևի, սյո, տեսեք ուղիղացավ ճանապարը ու ուղվես ճանապարը ու ինքը կամանցացավ, դե, արա դեղին լավ էլի, սև մտի, սևը չանցավ, դեղինը չանցավ, եսի դեր գնում ա, դավայ, չհասավ, ու եսի ստեյա վարի գնաց է, եսի, հարա հելում ակտեր, օրո եսի դեր գալիսա, հելում ակտեր գնում, ովշեմ ամենա ուժեղը կապուտն էր ես անգամ, հարա մեկը որ իշտում էր է, իրան եմ ուզում գտնեմ, հա եսի գալիսա դեր, դավայ, չէ մատորը պճացել է, տենց արագության պերիշտում պրոստը, ուրեմն այս անգամ կորուսներ ավելի շատ ունեցանք, ու ինչ կորուսների մասինա խոսքը վապշե թրանք ներքև, մեկը ես, չթողեցին են թրնել ու տեղը ձախանը մաստեմ խանգարեցին ուրեմը սաղին վերականգնում ենք, բոլորին հերթով, եթե ես վիդյոն հավակեց 60 լայք, ուրեմըն մյուս շապատվա մեջ անպայման կլինի էլի ես թեմայիով վիդյո ու ձեր կոմենտներում գրած ավտոներից մեկը ես կնտրեմ ու դրանով կանենք, նենց որ բաժանորդագրվում եք, սեղում եք զանգակ կոճակին, իսկ մենք արդեն սկսում ենք, գնացինք, ի, կշեք, շտոտը արդեն չեն ուզում, հա, կշացել են երկուսը, հարա իրանց պատճարով կանգնեցի, որ տենամ խիչ են կշում, կամ կշում են, թե չէ, հետ են գն նրանցից, լավ, ոպշեմ, հետ կապ, օրը, սրանք արդեն վարի են գնում, սրանք իրար խանգարելուն, մենք ձախ ենք գալիս, որ ենք թռնելու տեղով չթռնենք ու վարի չգնանք, որա դեր բոլորս լավ ենք,
Սրանք վարի գնացին մի երկուսը։ Հոպ, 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 հոպ։ Մենք այս կադրերը պետք է տենանք ժողովուրդ։ Անպայման, այսի որ չտենանք, դա մեղքի հավասար բան կլինի։ Ուրեմն, այսի օրը այսի չկտորը թռը, այսի սենց է գնում։ Սպիտակս, օ, լշիթը դեմի։ Յա, ազիզ, այսի էլ վարի գնաց։ Նու, այս ում շիթին արա։ Սևին, նա սև ուրա, բայց։ Ահ, սևը ստեղ է, այս էլ վարի գնաց, սրանք է վարի կգնան, բաբշո ով անց է, կարող կապուտի շիթըլը։ Ահ, սրանք սեղ վարի գնաց, ինչ եմ ասկանում, լավ, լավ, հլը գնանք տենանք ինչ է կատարվում, մենակ չխանգարեն ինձ ես դեմիս մի քանիսը, ես էլ վարի չգնամ, իհարկե ես էլ վարի գնացի, ժողովուրդ, տենանք ինչ աստեղ կատարվում, որ-որը սաղ ոտում են, այս մեկը չէ, այս էլ չէ, այս ինչ օրնայինք է, լստեն այկ, հարա դեմըտ բան տենում ես, դու կապոտըտ բացված գնում ես, ես ում ակնա գնում հետևից, այս երևի, առայ սկրիսները իրար կպած գնում էին, այ ամենասկզբից, սենց հանենք, ո, այս ին բագաժնիքն է, դնանք վապշե ինչ ալլում, չէ լավ, այս ստեղ է ինչ է, իրանք, չէ ինձ ես, այս ստեղ եմ ուզում, ո, սևը դեր գնում է, սևը գնում է, բայց հետա, այս էլ վարի գինացել, այս էլ վարի գինացել, դեղինը ճարտված բայց գնում է, կապուտն ու դեղին են գնում, մեկ էլ սևը, մնացածը վարի են գնացել, դեղին է անցավ սևին, գոնը մեկը, գոնը դեղին, դու, արա, գնը, չկամանց, գնը, ստեղ ուղղվում է ճանապարհ, արդեն մատորը չի աշխատում էլ ինք, լավա, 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 դեղին հասավ, մյուսը, կապուտը, հա, սևը արդեն վարի է գնաց, չէ գալիս է սևը, կապուտը վարի գնաց, սևը, այքո սևին անցանք, սևն էլ վարի գնաց, ոհ, ժողովուրդ, կամանց ամեն անստելուց, ասում եմ, չէ, կամանց, կամանց, կորուսները շատ անում են, ուրեմ այս անգամ մենակ դեղինը հասավ, ու ես տենում եք կանաչի շտով, սևի հետևի շտով, հավք է գնում է, ու չի գնում արդեն ավելի ճիշտ, սևը ստեղ, այս կարմիրը, այս օրս ինչ օրն են ընկել, կապուտը այդքան էլ վատ վիճակում չի, մատորն է փչացի ուղղակի, սպիտակը սենց, բովշեմ, տենում եք ինչ կորուսները տվեցինք, ա, մի վարկյան, ա, չէ, չի անցել, ընդեղ էր մեր բանը, ֆինիշը, ի, եսի գնում է, հապես չի հասնում ինձ թվում է, ո, պավարոտ, չի կարում պավարոտ տա երևի, թեթևի մեջ տվեց, խանգարեց ձևը, բայց չխանգարել էր չերին հասնի մեկը, դե ինչ ժողովուրդ, ինչ թվում է ձեզ դուր եկավ, ինձ որ այս նոր թեման շատ է դուր գալիս, շատ որ այի, որ 60 լայքը հավաքեք այս վիդեոյի տակ, հաջորդ շաբաթ հաստատ մի հատ էլ կնկարենք ու ձեր ուզած մեքենայով, ձեր ուզած մեքենաներից մեկով ես կընտրեմ, դե ժողովուրդ ջան, ձեր կողմից էլ բաժանորդագրվել, զանգակ կոճակին սեղմել, տարածել վիդեոն ու կոմենտներում գրել անպայման, թե որ մեքենայով կուզեք, որ անցնենք հաջորդ վիդեոյում, լավ մնացեք ժողովուրդ ջան, կհանդիպենք հաջորդ վիդեոյում.